մթերքներ, որոնք իջեցնում են հիպերտոնիան և կանխում դրա զարգացմանը։ Հիպերտոնիան արդի ժամանակների պատուհաս։ Փորձագետները պնդում են, որ այս խնդիրը կարող է լուծվել պատշաճ սնուցմամբ։ Ըստ Պորտալի տեղեկությունների արյան ճնշումը նորմայի մեջ պահպանելու համար սննդակարգում պետք է ավելացնել հետևյալ մթերքները. Կանաչեղեն. Կանաչին հարուստ է կալիումով, ուստի և հիպերտոնիա հիվանդության դեմ պայքարում կալիումի վերականգնման հիմնական փաստարկը հնարավոր է կանաչեղենի միջոցով. Այն վերականգնում է նատրիումի հաշվեկշիռը։ Հատապտուղ. Ցանկացած անտառային հատապտուղ, հատկապես հապալասը, պարունակում է ֆլավոնիդներ, որոնք կանոնավոր սպառումը նկատելիորեն նվազեցնում է սիրտանոթային հիվանդությունների մահացությունների ռիսկը։ Կարտոֆիլ. Շատերի կողմից սիրված մթերքը կարտոֆիլը պարունակում է կալիում և մագնեզիում, և այդ երկու հանքանյութերի առկայությունը կարևոր է սրտի առողջության և արյան ճնշման կարգավորման համար։ Ճակնդեղ. Չկա հստակ բացատրություն այս մթերքի օգտակարության վերաբերյալ, բայց ճակնդեղի սիրահարները հազվադեպ են տարապում սրտանոթային հիվանդություններով։ Ենթադրվում է, որ նման ազդեցությունն առաջ է գալիս այս բանջարեղենում նիտրատների առկայությամբ։ Շիլա վարսակաձավարից. Ամեն առավոտ այն հարկավոր է մատուցել այն մարդկանց, ովքեր տարապում են հիպերտոնիկ հիվանդությամբ։ Այս շիլան զուրկ է նատրիումից և ճարպերից, բայց շատ հարուստ է մանրաթելով։ Հետազոտությունները ցույց են տվել, որ այդ համակցությունն իդեալական զենք է բարձր արյան ճնշման դեմ պայքարում։ Բանան. Բանանն իր մեջ եղած կալիումի պարունակությամբ կարող է մրցակցել կարտոֆիլի հետ։ Ժամանակ առ ժամանակ ուտելով այս միրգը կարելի է բարելավել առողջությունը։ Արևածաղկի սերմեր. Վերջին տարիներին տարբեր էկզոտիկ մրգերի սերմերը լայն ժողովրդականություն են վայելում, սակայն չարժե մոռանալ հին ու բարի ժամանակներից եկող արևածաղկի սերմերի մասին։ Նրանք ոչ միայն շատ սննդարար են, այլև օգտակար սրտի և արյան անոթների համար, պայմանավորված բարձր տոկոսայնության մագնեզիումի պարունակությամբ։ Սակայն հարկ է հիշել, որ արևածաղկի սերմերը անդրաժեշտ է ուտել առանցաղի, որպիսի չգերազանցել նատրիումի մակարդակի թույլատրելի նորմը։ Հետազոտության արդյունքում պարզվել է, որ նիտրատները նպաստում են ազոտի օքսիդի առաջացմանը, ինչը լայնացնում է անոթները և օգնում է վերահսկել ճնշումը։ Սովորական սպանախը հիպերտոնիկների համար ամենաօգտակար մթերքներից մեկն է։ Նման եզրակացության են եկել Ստոկհոլմի Կարոլինյան ինստիտուտի մասնագետները։ Կոլումբիական Սեմանա պարբերական անդրադարձել է գիտնականների կատարած հետազոտությանը, ըստ որի սպանախի օգտակարության գաղտնիքը պարունակող ոչ օրգանական նիտրատներ են։ Հետազոտության մասնակիցները շաբաթական 3 անգամ փոքր քանակությամբ սպանախ են կերել։ Արդյունքում գիտնականները նրանց մոտ զարկերակային ճնշման նվազում են արձանագրել։ Կան որոշակի գործողություններ, որոնք քնելուց առաջ անելու դեպքում կարելի է իսպար վերացնել հիպերտոնիան։ Պարզվել է, որ նիտրատները նպաստում են ազոտի օքսիդի ձևավորմանը, որը լայնացնում է անոթները և օգնում է վերահսկել ճնշումը։ Մադրիդի Լապաս հիվանդանոցի բժիշկ Ռեգինա Դալամոն հետազոտությունից հետո եկել է այն եզրակացության, որ նիտրատների վտանգի մասին գոյություն ունեցող կարծիքը սխալ է։ Այս հետազոտության շնորհիվ մենք իմացանք, որ նիտրատները ոչ միայն վտանգավոր չեն, այլև նույնիսկ օգտակար են սրտանոթային համակարգի համար, նշել է բժիշկը։ Գիտնականները բացահայտել են, որ ըմպելիքն է արագացնում ծերացումը։ Հավելենք, որ տարեկան հարյուրավոր հազարավոր մարդկանց մոտ ախտորոշվում է հիպերտոնիա արյան բարձր ճնշում։ Սա ոչ միայն ամենատարածված, այլև ամենամահաբեր հիվանդություններից է աշխարում։ Արյան ճնշումը վերահսկելու համար բժիշկները խորհուրդ են տալիս հետևել սննդակարգին, քաշին, խուսափել ստրեսներից, հրաժարվել ծխելուց, կրճատել աղի, ալկոհոլի և կոֆեինի օգտագործումը։ Հիպերտոնիան պատահաբար չեն անվանում լուրջ մարդասպան։ Մարդը կարող է մի ողջ կյանք ապրել չիմանալով զարկերակային ճնշման բարձր թվերի մասին, և տարիներ անց հայտնաբերել, որ սիրտը մաշված է, աչքի ցանցաթաղանթը վնասված, գլխուղեղի անոթները անմխիթար վիճակում։ Այդ իսկ պատճառով էլ բժիշկները պնդում են, որ մարդը իմանա իր զարկերակային ճնշման թվերը, և եթե դրանք ձեզ մոտ բարձր են, ապա այն պետք է կանոնավորել և առաջին հերթին սննդակարգով։ Հիպերտոնիա ունեցողների համար հիմնական չափանիշներն են ավելի քիչ աղ, աղի վարունգ և քաղցր, մնաս բարով
Նապոլեոնին ասել է. Ալկոհոլի նվազագույն քանակ շաբաթական ոչ ավելի քան 150 գրամ կարմիր չորգինի և թարմացնող ըմպելիքներ թունդ թեյ սուրճ, ավելի քիչ ճարպոտ տաբակաս միս, ավելի շատ մթերքներ, որոնք կալիում, բանան, սպանախ, ծիրանաչիր, մագնեզիում, չարազ նուշ, և կալցիում, կունջուտ, կաթնաթթվային սննդամթերքներ են պարունակում, այսինքն, ըստ էության, առողջ ծնվելու չափանիշներն են, բայց կան կանոններից որոշ բացառություններ, որոնք նույնիսկ օգտակար են հիպերտոնիկներին, ահա դրանց հնգյակը ըստ բժիշկ դիետոլոգ Լյուդմիլա Դենսենկոյի. Կակաո և սև շոկոլադ. Զարմացած է, կարծես թե կակաոն գրգռում է նյարդային համակարգը և պետք է որ բացառվի ճնշում ունեցողների սննդակարգից։ Մինչդեռ կակաոյում պարունակվող կենսաֆլավոնիդները բարելավում են անոթների էլաստիկությունը։ Իհարկե, այն ավելի լավ է խմել շաբաթը 1-2 անգամ, իսկ ամենօր կարելի ուտել 10-20 գրամ սև շոկոլադ։ Քրքում, այս համեմունքը, որի գույն ու սուր ելևէջներն են հաղորդում ուտելիքին, ըստ էության պետք է վնասակար լինի հիպերտոնիկների համար։ Չէ՞ որ եթե շատ քրքում ավելացնել, ապա ուտեստը կարող է շատ սուր լինել։ Մինչդեռ քրքումը բարելավում է արյան շրջանառությունը և զարկերակային ճնշումը։ Հիպերտոնիկների համար ամենաօգտակարը քրքումով առանձախ պատրաստած բրինձ։ Բրինձում մագնեզիում կա, իսկ քրքումը ավելացնում է համի և առողջության չափաբաժինը։ Ոչ շատ աղի ծովատարեղ։ Աղը մահ է հիպերտոնիկների համար, բայց քիչ աղի ծովատարեղը պահպանում է օմեգա 3 ճարպաթթուները։ Բացի այդ, այն պատրաստում են որսալուց հետո առաջին ժամերին։ Այդ պատճառով այն շատ ավելի օգտակար է արհեստական ձկներից։ Ծովատարեղը նաև հարուստ է սպիտակուցով, կալցիումով և ֆոսֆորով։ Թթու կաղամ և կրկին մի սննդամթերք, որի վնասը ավելի մեծ կլինի օգուտից ավելնորդ աղի պատճառով, բայց թթու կաղամբում պարունակվում է մեծ թվով վիտամին C, ավելի շատ, քան ցիտրուսայիններում կամ բուլղարական տակտեղում։ Սակայն հիպերտոնիկների համար ամենաօգտակարը կանաչսոխի հետ խառնած թթու կաղամբն է։ Այս ամենին ավելացվում է բուսայուղով, ավելի լավ է կտավատի կամ քնջուտի։ Իհարկե, կարելի ավելացնել նաև խաշած կարտոֆիլ, քանի որ կեղևով խորոված կարտոֆիլը կալիումի գերազան ծաղկյուր է։ Պաղպաղակ, իսկ քաղցր, չէ՞, իսկապես պաղպաղակը կարող է շատ յուղոտ և քաղցր լինել, բայց փորձեք գնել ստուգված տեսակի պաղպաղակ առանց ջեմի, մուրաբաների և այլ հնարքների կիրառմամբ, որոնցից աճում է գինը և նվազում օգտակարությունը։ Շաբաթական 1 անգամ կաթնային կամ շոկոլադե պլոմբիրը ձեզ չի վնասի, բանն այն է, որ պաղպաղակը պարունակում է կալցիումի և ճարպերի օպտիմալ հարաբերակցություն, իսկ կալցիումը յուրացվում է միայն ճարպի օգնությամբ, այնպես որ մի զրկեք ձեզ համեղ պաղպաղակի չափավոր օգտագործումից։ Կիտրոնի հյութ և մաղադանոս. Հեղուկի կուտակումն ու այտուցները կարող են վտանգավոր լինել, հատկապես երբ խոսքը հիպերտոնիայի մասին է։ Կիտրոնը մեծ քանակով վիտամին C է պարունակում, ինչի շնորհիվ օգնում է պայքարել այտուցների դեմ, օգնելով օրգանիզմից դուրս բերել տոքսիններն ու նյութափոխանակության արգասիքները։ Խորհուրդ է տրվում ամեն առավոտ 1-2 բաժակ ջրին կիտրոնի հյութ ավելացնել և խմել քաղցած վիճակում։ Սխտորն օգտագործվում է առողջական մի շարք խնդիրների դեպքում, այն օգնում է նաև կարգավորել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, խթանում է անոթների լայնացումն ու խոչընդոտում թրոմների առաջացմանը։ Սխտորն օգտագործեք մթերքի մեջ կամ ամեն օր մի բճեղ սխտոր կերեք։ Այդ դեպքում խորհուրդ է տրվում սխտորը 1 բաժակ ջրում թողնել 6-8 ժամ։ Ձիթապտղի յուղը օգնում է կարգավորել օրգանիզմի մի շարք կարևոր պրոցեսներ, այն օգտակար ճարպեր է պարունակում, ինչպես նաև մի խումբ սննդարար նյութեր։ Ձիթապտղի յուղը օգնում է իջեցնել արյան մեջ վատ խոլեստերինի մակարդակը։ Բժիշկների կարծիքով լավագույնն այն է, որ բարձր ճնշման տակ գտնվող կիտրոնն օգնում է հիպերտոնիայի նախնական փուլում, ապագայում այն կարող է օգտագործվել միայն որպես հիպերտոնիայի հիմնական բուժման հավելում։ Սա լիովին անվտանգ միջոց է, ուստի կիտրոնը հղիության ընթացքում խորհուրդ է տրվում արյան բարձր ճնշման հետ կապված գլխացավերին։ Այնուամենայնիվ կիտրոնն ունի հակացուցումներ, որոնք օգտագործելիս պետք է հաշվի առնել հատկապես կանոնավոր։ Սա ստամոքսահյութի և հարակից հիվանդությունների ավելացված թթվայնությունն է։